Մեզ է միացել Լիբանանի Ազդակ օրաթերթի գլխավոր խմբագիր վերլուծաբան Շահան Կանտահայրյանը։ Բարև ձեզ, Շահան։ Բարև ձեզ։ Նախ օպերատիվ վիճակի մասին։ Այսօր ինչ է տեղի ունեցել եւ հատկապես ինչ տեղեկություններ կան հայկական համայնքից, Շահան։ Այսօր համեմատաբար հանգիստ էր, քիչ առաջ ուրեմն Իսրայելը դարձեալ զգուշացրեց որոշակի շրջաններ նշելով, որ հարվածելու է, թերևս նոր հարձակումներ, նոր հրթիռակոծումներ չեն եղել, բայց ահավորը երեկ էր, ամբողջ լայնածավալ գործողություններ, աննախադեպ, մեկ օրվա արդյունք այդ ավիահարվածների, ուրեմն շուրջ 254 զոհ, 1800 վիրավոր, փլուզված շենքեր, քանդված բնակարաններ, փլատակներ, փլատակների տակ դիակներ, կարող եմ ասել, որ այս պատերազմական վերջի արարի ամենացնցիչ, ամենաթեժ, ամենասաստիկ եւ ամենատխուր օրն էր։ Այսօր պետությունը հայտարարել է ուրեմն պաշտոնական սգո օր, որովհետեւ հարյուրավոր զոհեր են մեկ օրվա ընթացքում։ Հիմա այս պահի դրությամբ համեմատական հանգիստ է, բայց դա չի նշանակում, որ ուրեմն չեն լինելու նոր հարձակումներ, փաստորեն Իսրայելը նոր զգուշացումներ հրապարակել է։ Այսինքն զոհեր, ավերածություններ, որոնք ուղիղ կապ չունեն կամ ընդհանրապես կապ չունեն Հզբոլայի հետ։ Իրենք հայտարարել են, որ իրենք խփում են, հարվածում են Հեզբոլլահի կենտրոններ, անձեր, բայց երբ շենքերին են հարվածում, բնականաբար այդ շենքերում ապրող մարդիկ տուժում են, զոհվում են, վիրավորվում են։ Սա, ինչպես ասեցի, ամենատխուր, ամենա ուրեմն ցնցիչ, ամենալայնածավալ գործողությունների շարան էր, որին ականատես եղավ լիբանանցի ժողովուրդը, ընդ որում ոչ միայն հարավային հատվածում կամ Բեյրութի հարավային արվարձաններում, այլ հենց Բեյրութում եւ տարբեր քաղաքներում։ Ուրեմն հայտարարել են արդեն, որ վտանգված է այնտեղ, որտեղ Հեզբոլլահի անձ կամ որևէ կետ իրենք կնշմարեն, հարվածելու են, բայց կարծում եմ, որ այս տարողությունը, որ երեկ Իսրայելը իրականացրեց, քաղաքականորեն կապ ունի, որտեղ նաև համընկնեց ուրեմն Թեհրան-Վաշինգտոն հրադադարի շուրջ կայացած Դա շատ կարևոր հանգամանք։ Մենք այդ Իսրայելը անհանգիստ էր այդ պայմանավորվածությունից, շրջանցվել էր եւ ամբողջ խնդիրը նաև այդ Իրանի ներկայացրած առաջարկների կամ պայմանների 10-րդ կետին է վերաբերում, որտեղ ասվում է, որ պետք է դադարեցվեն նաև արտաքին ճակատի բոլոր ռազմական գործողությունները եւ հատկապես նշվել է 10-րդ կետում Լիբանանը։ Հենց ամբողջ առեղծվածը այստեղ է, երբ Թեհրանը այդ առաջարկների մեջ Լիբանանը ներառել է, իսկ կարծեմ Վենսը այսօր ասում է, որ թյուրիմացություն կամ թյուրըմբռնում է եղել, Լիբանան չկա այս օրակարգում։ Ինչ պատճառով կամ ինչպես ստեղծվեց այս իրավիճակը։ Գիտեք, հետաքրքիր է, որ յուրաքանչյուր կողմ յուրովի է մեկնաբանում այդ 10 կետերը կամ համաձայնությունը։ Ուրեմն Վաշինգտոնը որդեգրեց Թել Ավիվի, պաշտոնական Թել Ավիվի մոտեցումը, հայտարարությունը, նախ ասեմ, որ շատ արագ արձագանքեց Իսրայելի վարչապետի գրասենյակը, ողջունեց հրադադարի համաձայնությունը, սակայն անմիջապես ընդգծեց, որ դա չի վերաբերում Լիբանանին, այսինքն այդ համաձայնությունը չի տարածվում Լիբանանի վրա։ Վաշինգտոնը որդեգրեց Թել Ավիվի մոտեցումը, Իրանը հակազդեց, ասելով, որ ամբողջական է համաձայնությունը, փաթեթային է, եւ դրա համար նաև մասնակի փակեց Հորմուզը։ Այստեղ, գիտեք, հետաքրքիր է, որ մեծ հաշվով այդ մեծ համաձայնությունը ուրեմն թերևս հարգվում է, հրադադարը, բայց Իսրայելի հարձակումների շարունակությունը, եթե մի կողմից ուրեմն ածանցյալ կարգավիճակ էր տալիս լիբանանյան պատերազմին, ընդհանուր տարածաշրջանային պատերազմի հարաբերակցաբար, մյուս կողմից նաև անջատ էր ճիշտ այս դրվածքով ինչը տեղի է ունենում այսօր։ Ուրեմն Իսրայելը փաստորեն շարունակում է իր ռազմական գործողությունները Լիբանանում եւ այսօր ուշագրաւ հայտարարությամբ հանդես եկավ Լիբանանի վարչապետը, դիմեց այստեղ Պակիստանի դեսպանին, որովհետեւ Պակիստանը միջնորդում է ուրեմն այս անուղղակի բանակցությունները, ուրեմն առաջարկելով հստակացնել, թե ճիշտ ինչ է պայմանավորված, առեղծված, որ ասեցիք, ճիշտ ձևակերպումն է, այո, որովհետև յուրաքանչյուր կողմ յուրովի է մեկնաբանում, բայց նաև Հորմուզի ջրանցքի մասնակի փակման դիմաց Միացյալ Նահանգները չխախտեց հրադադարը։ Այս պատերազմում Իսրայելը եւ Միացյալ Նահանգները տարբեր նպատակներ են հետապնդում։ Ինչու այդ կասկածանքը իմ մոտ առաջացել։ Միացյալ Նահանգները հիմա Իրանի հետ ուղիղ բանակցություններ է վարում, Իսրայելը շարունակում է պատերազմը Լիբանանում։ Այո, համաձայն եմ ձեր դիտարկմանը եւ կա որոշ կերտ, որտեղ բախվում են Իսրայելի եւ Միացյալ Նահանգների առաջադրանքները։ Իսրայելը առաջադրանք ունի ուրեմն ձևավորել հարավային հատվածում անվտանգության գոտի անմարտաբնակ, ընդ որում ոչ միայն Հեզբոլլահի ուժերը պիտի չլինեն, այլ ընդհանրապես ոչ լիբանանյան բանակ, ոչ միջազգային խաղաղապահ ուժեր, այլ միայն բացառապես Իսրայելի զինյալ ուժերի վերահսկողության տակ որոշակի տարածք։ Սկիզբը աշխարհագրությունը ավելի լայն էր, վերջում ասել էին, որ ընդամենը 2-ից 4 կիլոմետր խորությամբ տարածքի մասին է խոսքը։ Կարծում եմ, այս բոլորը նաև կանխատեսելով, որ ի վերջո Միացյալ Նահանգներն ու Իրանը երկխոսելու են, բանակցելու են։ Եւ պարզ է, որ Իսրայելը անհանգիստ է եւ ուզում է օր առաջ նաև իրականացնել իր առաջադրանքները։ Իսկ Միացյալ Նահանգների խնդիրը, կարծում եմ, ամբողջ հանգույցը նաև Թրամփի վերջի հայտարարությունը նկատի ունենալով, որ ուրեմն նախորդ բանակցությունների օրակարգերի շուրջ արդեն համարյա ընդհանուր համաձայնության եկել էին կողմերը։ Ամբողջ խնդիրը, կարծում եմ, Հորմուզով ուրեմն դրսևորվող, Հորմուզով արտահայտվող ամբողջ էներգիայի համակարգի եւ տարանցիկ էներգիայի ուղիների վրա որոշակի վերահսկողություն ունենալն է, այսինքն այդ էներգիայի արտահանման, բաշխման նոր գործիքակազմով, ուրեմն վարչական նոր մեխանիզմ ստեղծելու խնդիրն է, որտեղ Միացյալ Նահանգները պիտի ունենա իր մասնաբաժինը։ Ուրեմն Միացյալ Նահանգների նպատակը առաջնային, եթե Հորմուզն է, Հորմուզ ասելով ամբողջ այդ ոլորտը, Իսրայելի դեպքում հարավում անվտանգության գոտին է եւ ընդհանրապես Հեզբոլլահի զինաթափումն է։ Ուրեմն եթե, կարծում եմ, այս տրամաբանությունը եթե ընդունենք, եթե Հորմուզի գծով, այդ հանգույցի գծով կողմերը, Միացյալ Նահանգներն ու Իրանը գան որոշակի համաձայնության, ապա այդ դեպքում ածանցյալ կլինի նաև Լիբանանը, որովհետև անգամ միջուկային խնդիրը, ուրանի խնդիրը, ուրանի հարստացման խնդիրը, պրոքսիները եւ այլն ներկա պահի դրությամբ կարծեք երկրորդական նշանակություն ունեն։ Առաջնայինը Հորմուզն է եւ Հորմուզով արտահայտվող ամբողջ էներգետիկ համակարգը։ Թրամփին հետաքրքրում է Հորմուզը, ոչ թե Իսրայելի անվտանգության գոտին Լիբանանում։ Կարծում եմ այո, կարծում եմ այո, եւ դա է պատճառը, որ Իսրայելը անհանգստացել է, դա է պատճառը, որ Իսրայելը սաստկացրեց աննախադեպ տարողությամբ եւ կշռույթով եւ սաստկությամբ իր հարձակումները Լիբանանի ուղղությամբ, եւ չի բացառվում, որ արդեն միջազգային ընտանիքի որոշ անդամներ, պետություններ, որոնք ներգրավվել են այս տարածաշրջանային խնդիրներին, սկսել են ճնշում բանեցնել Իսրայելի վրա, որ դադարեցնի իր հարձակումները Լիբանանի վրա։ Եւ կարծում եմ նաեւ, որ ի վերջո, եթե Միացյալ Նահանգներն էլ Հորմուզի գծով սկսեն համաձայնական որոշ նախադրյալներ ամրագրել, Միացյալ Նահանգները եւս նաեւ այդ ճնշումը կբանեցնեն Իսրայելի վրա, որովհետեւ շատ հետաքրքիր է, որ Հորմուզի մասնակի փակման դիմաց Միացյալ Նահանգները չխախտեց հրադադարը եւ պատերազմը չվերսկսվեց։ Այսինքն կան նախադրյալներ, այս ուղղությամբ մտածելու։ Բայց հիմա փաստ է եւ կա այդ տեղեկությունը, որ Իրանը փակել է Հորմուզը հենց Լիբանանի նկատմամբ այդ հարձակումների պատճառով։ Այո, այո, որովհետեւ Իրանը շեշտում է, որ գետերը ամբողջական են, փաթեթային են, եւ դա է հիմքը, որ պատերազմական գործողությունները թեկուզ ժամանակավոր դադար վերցնեն եւ դա այդ դադարը ուրեմն նպաստի բանակցությունների վերսկսման, իհարկե բոլորովին նոր օրակարգով, որտեւ, ինչպես ասացի, շատ ուշագրավ էր Թրամփի հայտարարությունը, որ նախորդ օրակարգերով կողմերը եկել էին արդեն համաձայնության։ Ավելին, Փեզեշքյան այսօր ասում է, որ եթե չի դադարեցվում Լիբանանի նկատմամբ հարվածները, Իսլամաբադում բանակցել անիմաստ է դառնում։ Այո, Լիբանանի ուրեմն մասը, լիբանանյան հատվածը այս տարածաշրջանային պատերազմի համար, Իրանի համար նախապայման է, ինչպես ուրեմն մյուս գետերը, որոնք ուրեմն հիմք են ծառայել հրադադարի հաստատման։ Եւ Միացյալ Նահանգների հակազդեցությունը կարելի է ասել, որ առայժմ դեկլարատիվ են, որդեգրելով Թել Ավիվի որոշումը, բայց միաժամանակ նաեւ չխախտելով կայացած հրադադարը։ Սա շատ հետաքրքիր երևույթ է, որովհետեւ պատերազմը Լիբանանում շարունակվում է, Իրանը Հորմուզը վերստին փակել է, բայց Միացյալ Նահանգները շարունակում է պահպանել հրադադարի ռեժիմը, թեկուզ որոշակի լրատվություններ կային, որ մասնակի խախտումներ արձանագրվել են։ Այսինքն դու ինչ ես կարծում, Շահան, Իսլամաբադում սպասվող բանակցություններում վաղը լիբանանյան հանգուցալուծում կլինի, թե ոչ։ Չեմ կարող ասել, որ միանգամից հանգուցալուծում կլինի, բայց անպայման ի վերջո հանգեցնելու է սա նաև Լիբանան, Իսրայել երկխոսության բանակցությունների, որովհետև պաշտոնական Բեյրութը հերթական անգամ հայտարարել է, որ ինքը պատրաստ է ուղիղ բանակցելու Իսրայելի հետ։ Եվ այս դեպքում, ուրեմն, եթե Վաշինգտոն, Իրան բանակցային նոր օրակարգը Հորմուզի շուրջ է, որի դիմաց Իրանը իր առաջնային եւ երկրորդական բոլոր պատժամիջոցների վերացումն է, ամբողջական վերացումն է պահանջում։ Այս դեպքում նաեւ կարծում եմ հանգույցը կլինի իսրայելական ուժերի հեռացումը, գուցե no man's land-ի հասկացությամբ, buffer zone-ի միջազգային վերահսկողությամբ ստեղծումը մի կողմից, մյուս կողմից զենքի մենաշնորհումը եւ Հեզբոլլահի կարգավիճակի հստակացումը։ Սա ուրեմն ճիշտ է, որ Լիբանան, Իսրայել ձևաչափով պաշտոնական գուցե սկսվի գործընթացը, բայց կարծում եմ, որ շատ ավելի խորքային եւ շատ ավելի աշխարհաքաղաքական նշանակություն ունեցող խնդիր է եւ անպայման ներառված կլինի ուրեմն Միացյալ Նահանգներ, Իրան ենթադրելի բանակցությունների օրակարգում, որովհետև փաստորեն Իրանը մինչև այդ էլ արդեն հրադադարի համաձայնության մեջ ներառել է լիբանանյան ուղղությունը։ Դա հասկանալի է, բայց առանցքային հարցը մնում է հանուն արդարության։ Պետք է ասել, որ Հեզբոլլան պատրաստ է զենքը վայր դնել։ Դե։ Կարծում եմ որոշումը Իրանի մոտ է, Թեհրանի մոտ է, եւ եթե շատ մեծ համաձայնությունը լինի, այդ դեպքում նաեւ Հեզբոլլահը կհետևի Թեհրանի թելադրանքներին։